Հեշտ կառավարվող հանրություն ունենալու մեխանիզմը հստակ է. Կոտրիր ազգի առանցքը, արժե զրկիր հերոսներին, կասկած հարուցիր ավանդույթների հանդեպ ու պատրաստ է։ Պատրաստ է չհավատալ ինքն իրեն, կորցնել ինքնապաշտպանվելու բնազդն ու գնալ անգամ ամենաանընդունելի ճանապարով, որով մինչ այդ չէր գնա ոչ մի դեպքում։ Ազգը ամբողջական պահող ինստիտուտների թվում են ընտանիքը, եկեղեցին, դպրոցը, լեզուն, սեփական հավաքական եսով հպարտությունը։ Նիկոլ Փաշինյանը իշխանության գալով մեկը մյուսի հետևից սկսեց թիրախավորել հենց այս ինստիտուտները։ Պարադոքս է, երկրի ամբողջականության համար պատասխանատու անձը արժեզրկում է հենց այդ ամբողջականությունն ապահովող ատրիբուտները։ Ինչ մեխանիզմով է դա արվում, հասկանալու համար հրավիրել եմ հոգեբան Միհրդադ Մադաթյանին։ Բարի գալուստ ծրագիր, Ֆարմ Մադաթյան։ Շնորհակալ եմ ձեր հրավերի համար, ուրախ եմ այստեղ գտնվել։ Այսկային անվտանգության մարմինների հետ կապված խնդիրները միշտ լուծվում էր ոչ հրապարակային, որպեսզի հանրության վստահությունը չնվազի այդ հաստատությունների հանդեպ, շատ բնական է, եթե մարդը բանակին օրինակ չի վստահում, իր զավակին չի ուղարկելու ծառայության և երկրի սահմանները անպաշտպան են մնալու։ Այսինքն, այս տրամաբանությունից ելնելով գոնե, այդ խնդիրները լուծվում էին ոչ հրապարակային։ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո մենք տեսնում ենք լրիվ հակառակ գործելավոճ, ոչ միայն, ասենք, տարբեր սպաներին վերաբերող խնդիրները հրապարակայնացվում են, այլ նաև շատ ժամանակ վերագրվում են արարքներ, որոնք հետո հերքվում են, բայց նստվածքը մնում է։ Այ ինչ հետևանքի կարող է բերել այս գործելավոճը։ Գիտեք, նախկին գործելավոճը ոչ թե մեր գործելավոճն է հայկական, այլ ընդհանրապես աշխարհում տարածված գործելավոճը, եւ այդ գործելավոճը կարծում եմ ճիշտ է, որովհետեւ այս դեպքում պիտի հաշվի առնենք լայն հանրության հոգեբանությունը, տրամադրվածությունը եւ այլ իրավիճակներ։ Այն, որ թափանցիկություն ասածը ինքը իրանով այնքան էլ լավ բան չի, հասկացեք, շատ տեղերում, այսպես ասեմ, համենայն դեպս ԱԱՀ-ում չեմ կարծում, որ թափանցիկությունը պետք է պահել կամ բանակում կամ հավորոշակի ուրիշ բաներում, դա միանշանակ։ Հիմա այսօր մենք ունենք համատարած տագնապային ֆոն կապված և բանակի, և սահմանների հետ, անվտանգության խնդիրների և այլևայլի հետ, և որպես հակազդում, ֆիդբեք, մենք այսօր ունենք համատարած բանակից ազատելու մի տենդենց, այսինքն այն պատիվը բանակում ծառայելու, որովոր ժամանակին ինչ-որ ձևի տարիներ շարունակ ներդրվել է, չեմ ասում, նախկինում չի եղել բանակից ազատման դեպքեր, հա, հասկացեք ճիշտ, այսօր դա դարել է նորմա, տեսեք, իմ որդին հիմա ծառայում է Սյունիքում, և ես շատ հաճախ հանդիպում եմ հարցական հայացքներ, որ չեն հասկանում, թե ինչի ես իմ որդուն չեմ ազատել ծառայության, թե ես ինքնադարեն օրնա բանակից ազատել։ Ընդհանուր երկրի պետական քաղաքականության համատեքստում այս մթնոլորտի ձևավորումը արդյոք օրինաչափ չէ։ Օրինաչափ է, իհարկե, ես ասել եմ, էլի կասեմ, 2018 թվականին ինչի մասին խոսեց Նիկոլ Փաշինյանը, ինչը քննադատում էր Նիկոլ Փաշինյանը, կարծես թե նախկին իշխանություններից, հա, դա ինքը իրական, իր իշխանությունը դա իրականացրեց, եթե խոսվում էր թալանի մասին նախկին իշխանությունների, իր իշխանությունը անում է աննախադեպ թալան, որը երբեք չի արվել, եթե խոսում էր Արցախի մասին, որ նախկին իշխանությունները ճիշտ չեն, հիմա տեսնում ենք Արցախը արդեն հանձնվեց, եթե մենք խոսում էր Նիկոլ Փաշինյանը իր ձայնով ապրիլյան պատերազմի մասին, ապա մենք տեսանք 44 օրյա պատերազմ եւ այլ իրավիճակներ, եթե խոսում էր, չգիտեմ, բանապետության մասին, պադավատապետության մասին, մենք այսօր տեսնում ենք պադավատների աննախադեպ մեծ քանակ, հա, եթե խոսում ենք քաղաքացին տուգանվելու մատերիալի, մենք այսօր տեսնում ենք, որ քաղաքացին բացառապես Փաշինյանի օրոք տուգանվելու մատերիալը, դրա համար մեղավորներ են պետք ի վերջո, տեսեք, իրականում սա հոգեբանական տրուկ է, մեղավոր գտնելը, եւ սեփական անձի ստրատեգիայի մեջ մեղավոր գտնելը անօգուտ գործոն ենք մենք համարում, եւ բոլոր հոգեբանները ասում են, որ իրականում պետքա ստրատեգիաներ կազմել, ոչ թե մեղավորներ գտնել, այսել մեղավոր, այսինքն լոկուս կոնտրոլը վերցնել քո վրա, պատասխանատվությունը վերցնել քո վրա եւ գնալ առաջ։ Բայց քաղաքականության մեջ բոլոր այս հոգեբանական դրույքները օգտագործվում են,
եւ մեղավորներ գտնելու եւ հայտարարելու այս ֆունկցիան Նիկոլ Փաշինյանի մոտ շատ լավ ստացվեց, իսկ քանի որ Հայաստանում ապրող քաղաքացիների, ոչ միայն Հայաստանում, աշխարհում ապրող քաղաքացիների ճնշող մեծամասնությունը locus control-ը ուղումա դեպի դուրս, այսինքն պատասխանատվությունը ուղումա ում վրա, ասեք, բացի Իրանից, չէ՞, նույնիսկ քննությունից առաջ մտնում ենք ու Աստուծո ենք խնդրում, որ քննությունը նշանակի փոխանակ մենք այդ քննությանը պարապենք, չէ՞։ Այս շատ լավ աշխատեց լայն ժողովրդի վրա, հա, այս ֆարսը, այսպես ասենք, որտեղ ինքը ֆարս է, ինքը լավը չի, մեղավորներ գտնելու, մինչև այսօր է աշխատում, մինչև այսօր, տեսեք, 5 տարի անցել է, բայց իրավիճակներ կլինեն անպայման, որ Փաշինյանը կասի նախկինները, ու մենք կհասկանանք, որ 5 տարի անցել է, ու ոչ մեկ չի մտածել, որ 5 տարի հետո ի՞նչ նախկին, 5 տարին անցել է։ Բան Մադաթյան, տեսեք, նախկինում իրավապահ մարմինները իրենց գործը անում էին, լուր անում էին, ապօրինի թմրաշրջանառությունն էին բացահայտում եւ այլն, մենք այդ մասին չէինք էլ իմանում։ Իսկ հիմա կարծես սերիալ է դարձել։ Մենք բարբերաբար իմանում ենք, որ 3 կիլոգրամ, թե այստեղ ես ուզում եմ մի փոքր շտկում մցնել, որ քանի որ այդ ոլորտը հետ շփվում ենք մասնագիտորեն, երբեք Հայաստանում նման թմրաշրջանառություն չի եղել ոնց հիմա, երբեք թմրանյութները նման ազատ վաճարկի չեն եղել ոնց որ հիմա, ոնց թե, ես ասեմ ձեզ, պատասխանատու հայտարարում եմ, որ այսօր թմրանյութերը ավելի հասանելի են, քան օղի, որը ամեն խանութում լցրած է, այսպես։ Իսկ դա ինչի հետևանքի է, հոգեբանական բացատրություն։ Ես չեմ կարող ասել, սա ես կարծում եմ, սա իմ կարծիքն է, որ այսօրվա իշխանությունների քաղաքականությունն է, մանավանդ երբ որ կապում եմ Ալեն Սիմոնյանի դեր իշխանության չեկած այն թե բանի կանեփի հայտնի օրինականացնելու հայտնի արցազրույցները եւ այլ եւ այլ եւ միտումները, հա, այս ամենի, հա, то есть տեսնում եմ այդ տենդենցիան, հասկանում եմ, որ սա իրանց քաղաքականությունն է։ Մի կողմից հանրության մոտ զգացողությունը ներշնչում, որ մենք դասալիկների հասարակություն ենք, մյուս կողմից, որ մենք նարկոմանների հասարակություն ենք, եւ արդյոք այս ամենը չի գալիս ամբողջացնելու Նիկոլ Փաշինյանի այն թեզը, որ մեր ԴՆԹ-ն է սխալ, որ մենք այսքան խնդիրներ ունենք։ Ոչ թե սխալ իշխանություն ենք ընտրել, այլ մեր գեներում ինչ որ բան այն չի, դրա համար մենք խնդիրներ ունենք։ Ես համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանի ԴՆԹ-ն է սխալ, ինքը դեֆորմացված ԴՆԹ-ն է, ես չգիտեմ Homo sapiens-ին ինքը պատկանում է թե չէ, մի ամբողջ հանրության ասել, որ ԴՆԹ-ն սխալ է, սա համարում եմ հայհոյանք, վիրավորանք ու անկերտ վերաբերմունք, որը բնորոշ է Նիկոլ Փաշինյանին, ով միջնակարգ կրթությունով ինչ որ ձևի հասկացար հայտնվում է ինչ որ լեվելների վրա, որտեղ ինքը երազել ունի չէ կարող։ Ինչ վերաբերվում է հանրությանը, եկեք հասկանանք, որ մենք հանրություն ենք, որը չի տարբերվում ոչ մի հանրությունից։ Հոլանդիայի, Ավստրալիայի, Նիկարագուայի, Ամերիկայի Միացյալ Նահանգների խտությամբ, տեսակետներով եւ այլեւ այլ, եւ քանի որ հանրությունը ունի վտանգավոր մասեր, հա, խոցելի մասեր, այսպես ասեմ, պետությունը որոշակի հարցեր նորմավորում է դրա համար։ Մենք այն հանրությունը չենք, որ օրենքները հանենք ու ոչ մեկը ոչ մեկի չսպանի, չէ, չկա այդպիսի հանրություն հանել, չկա այդպիսի հանրություն աշխարհում։ Հələ փորձեք ամենակիրթ հանրության մեջ օրենքը հանել, տեսեք ոնց է այդ խախտումները տեղի ունենում միանշանակ։ То есть սա նորմալ երևույթ է, ու պետք չի սրա առումով փիլիսոփայել, մանավանդ երբ որ երկուսին գումարած երկուսը կալկուլատորով ես հաշվում, թողեք առանցին սա։ Հիմա հանրության մոտ օրենքների առումով խնդիրներ են առաջացել, մենք այսօր խնդիրներ ենք առաջացել, առաջի խնդիրը առաջացրել է, ես հիմա որպես հոգեբան եմ խոսելու, 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը, ով ամբողջ հանրությանը ասել է ժողովուրդ լավ ապրելու, իշխելու համար կրթվել պետք չի, կարաս լինես ապուշ, բայց հեղաշրջում անես ու դառնաս վարչապետ, պետք է ուղղակի կարողանալ լավ ինչ անել, բամբասել եւ հայկական ժամանակ դեղին մամուլի այս ֆորմատը բերեց օրակարգ, ազգային ժողով, կառավարություն, մինչև գեոպոլիտիկա։ То есть հայկական ժամանակի ստրատեգիայով մենք գեոպոլիտիկ հարցեր ենք փորձելուց էլ, ու հասելը քաղաքացին շատ լավ տեսնում է, թե Նիկոլը ոնց է շոբլիգություն անում, ներողություն էս խոսքիս համար։ Գնում է Մոսկվա, մի բան ասում, գալիս է Եվրոպա, ուրիշ բան ասում։ Ու մենք բոլորը սպասում ենք, թե ես ինչ ալնելու սրա վերջը, որովհետև սուտ ասում ես մարդը, ստում է, ինքը դեղի մամուլով աշխատում։ Սակայն հայտ երևում է, փաստերը կա այս ամենիջ։ Հիմա
Հանրությանը հոգեբանորեն այլասերելու պրոցեսը տեղից է եկել։ Երբ որ ինչ-որ մեկին բացատրել են, ասել են, երբ որ դու անգյալ պարկած ես ու չես ուտում, դա նրանից չի, որ դու անգյալ պարկած ես, այլ նրանց է, որ Սաշիկը եկել է, քո ուտելիքը տնից է տարել։ Ու այս մարդը դուրս եկավ փողոց, որպեսզի Սաշիկից իր 10-ը ձուն հետ բերի, որ ծվածեղ ուտի։ Էս ա եղել ամբողջ խնդիրը, հասկացանք իրականության մեջ։ Դες ստելով ժողովրդին բերեցին այլասերվածության։ Հիմա արտոնություններ բաժանելով ժողովրդին, երբ որ Դիլիջանում քնչականի պետը, եթե չեմ սխալվում, մի հատ կենթանի մի տղայի ածեցում դաժան ու այդ տեսանյութը հայտնում է, բայց ինքը ազատության մեջ մանա գալի, երբ որ մի ուրիշ կենթանի Թալինում մանկահասակ երեխային բանի մեջ, չոլի մեջ թողնում է ու ինչ որ քաղաքական դիվիդենդների համար մի հատ էլ լայվ է անում այդ իր հաստվզով ու այնպիսի ապուշություններ է դուրս տալի, որ ուրիշ կարգերի օրոք սա կկորը լրիվ։ Բայց հիմա իրեն բաց են թողում, իրեն չեն կարան։ Դրա համար հանցագործությունների աճնել է ավելացնում։ Ցենզա թելադրվում ամենաթողության։ Ամենաթողության ցենզա թելադրում։ Տեսեք, 18 թվականին ես ուշի-ուշով հետևել եմ այդ ամբողջ գործընթացներին, ու ես հասկացա ինչ է, շատ շատերը գիտեք ինչ էին անում, այդ հեղափոխությունը իրենց համար ինչ էր։ Աբովյան փողոցը թարս քշելու հնարավորություն։ Հրապարակում 06-ը ճռցնելու հնարավորություն։ Ոչ թե գաղափարային բան չկար դրա մեջ, ու մի կտոր քաբաբ բանում, այդպես հրապարակում ծամելու հնարավորություն։ Դες ժողովրդին բերել էս բանի վրա, հա, բերես Նիկոլ Փաշինյանը, ինքը ըստ երևույթին հեշտ կառավարելու համար։ Դա իհարկե, եկեք հիշենք Թալինի այդ կերպարին, հա, որին ես մարդ չեմ համարում։ Որ կարգերի օրոք աշխարի որ երկրում, որ կարգերի օրոք կամայական երկրի ցույց տվեք, ինքը կարա ժեկի պետ լիներ, չէր կարա լիներ։ Հասկանում եք։ Լավ, մեր հաղորդման այս հատվածում ռեպորտաժ դիտենք եւ շարունակենք զրույցը։ Եթե իշխանապողության տարում հարցվածների 63%-ն էր բացասական գնահատել Փաշինյանի գործելաոճը, ապա այս տարի 71.3%-ը։ Ահա որ ավելովա չխոսեմ, որովհետև ահավոր է, ինչ որ կատարվում է մեզ, մեզ մոտ ահավոր է։ Դե ինչ ասեմ, էսի մեզ խառը բախտերը էլի, ոնց պիտի գնահատենք, շատ վատ։ Շատ վատ։ Ոչ մի ձև։ Ես մենակ կարամ մեր կառավարության ոչ արդյունավետ տնտեսական ինչ որ հարցեր գնահատեմ, ասենք այս նախարարությունը արդյունավետ չի աշխատում։ Այս նախարարությունը արդյունավետ չի աշխատում, այս մարդու հանեն պաշտոնից, բայց գլոբալ, որ ասեն, ինչ-որ մի բան կարելի էր անել, բան չէ։ Ինչ-որ դրական բաներ եկա, բայց ավելի շատ բացասական կաս։ Gelap International ասոցիացիայի հերախոսային հարցախույզին պատասխանել է Հայաստանի 1100 քաղաքացի։ Հարցվածների 32.8%-ը համաձայն է, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է վարել հավասարակշիռ քաղաքականություն Արևմուտքի եւ Ռուսաստանի հետ, իսկ 12.9%-ը համարում է, որ նրա գործողություններն ուղված են Ռուսաստանի ազդեցությունը Հայաստանից դուրս մղելուն։ 25%-ի կարծիքով Փաշինյանը փորձում է Հայաստանն ինտեգրել եւ Եվրոպային, Արևմուտքին եւ ՆԱՏՕ-ին։ 14.7%-ն էլ ասում է, որ Փաշինյանը նպատակ ունի Հայաստանը մերձեցնել Ադրբեջանին ու Թուրքիային։ Ներքաղաքական ու արտաքին մարտահրավերները նկատի առնելով հարցվածների ավելի քան 60%-ը արտահերթ խորհրդարանական ընտրությունների եւ նոր կառավարության ձևավորման անհրաժեշտություն է տեսնում։ Այո, իհարկե կա։ Գտնում եմ, որ արտահերթ ընտրությունը այս պարագայ մեր երկրի համար կործանարար կլինի։ Իմ կարծիքով այո։ Այո։ Չէ, այս պահին ոչ։ Փաշինյանի Արցախի հարցում որդեգրած քաղաքականությունը բացասական է գնահատում հարցված քաղաքացիների 81.9%-ը։ Փաշինյանի Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականության ճանաչման մասին հայտարարությունը, որով նա Լեռնային Ղարաբաղը ճանաչում է Ադրբեջանի մաս, հարցվածների 63.4%-ը բացասական է գնահատում։ Այն ավելի շուտ բացասական է համարում հարցվածների 18.5%-ը։ Պարոն Մատաթյան, հիմա լուծումների մասին խոսենք, որովհետև մեր հանրությունը ըստ էության 5000-ամյա, ասենք, ազգը չի կարող լինել այս արժեքների կրողը, ինչ որ սխալ արժեքների թելադրանքի հետևանքով ճգնաժամի մեջ ենք։ Ինչ պետք է արվի, որպեսզի մարդը ինքնագիտակցությունը եւ առհասարակազգային գիտակցությունը բարձրանա եւ կարողանա հակազդել այս գործընթացին։ Տեսեք, խորհրդային շրջանից արժեքների ձևավորմանը օգնել են
հանրության բոլոր հանրությունների մեջ օգտվում են փարոսները, որոնք կան հանրության մեջ։ Խորհրդային շրջանում մեզ ասում էին դպրոցում, երբ որ ասում էին ինչ ես ուզում դառնաս, մենք ասում էինք տիեզերագնաց կամ հրշեջ, տեսեք բաների մասին է խոսքը, հա, եւ ունենք փարոսներ, հա, ասենք, չգիտեմ, Տիգրան Պետրոսյան, Արամ Խաչատրյան, ինչ որ կերպարներ, որոնց որ պետքա ձգտել, նմանվել ու սրանք թոփային են, հասկացա, ովքեր այսօր այս հանրության Նիկոլ Փաշինյանի շնորհիվ դարել են հարիֆներ, իրանք փարոսներ չեն։ Այսօրվա փարոսը ատամները թափած, չլվացվող շատ ներողություն, նստատեղը հանրային քորող, ես հիմա որ ասում եմ, դա բայց դրանից էլ հոգնեց հանրությունը, չի հոգնի, բոլորովին չի հոգնի, եկեք մենք մեզնով ու ձեզնով չանենք դատողություններ, հանրությունը շատ լայն շերտավոր ունի միջին կրթություն, ու այս ամեն ինչի նեղավորը ես համարում եմ կրթական ցածր շեմնա, որը պետությունը չի թելադրել 30 տարի եւ հետեւողական չի եղել, որ մենք ունենանք միջին ստատիստիկ կրթական շեմ, ոչ թե դեմոկրատիա կրթության մեջ, այդպիսի բան չի կարող լինել, դեմոկրատիա կրթության մեջ բերում է օխլոկրատիայի հանրության մեջ, ինչ որ մենք այսօր ունենք, հասկանում եք, չէ՞։ Դե այս ամենի հետ մենք պետք է կարողանանք հասկանալ, որ կրթական ցենզից հածելն էլ շատ դուր է գալիս, որ Նիկոլ Փաշինյանը նստատեղը քորում է, չգիտեմ, Եվրոմիությունում կամ ինչ որ միտեղ, որտեղ որ հասկանում եք, չէ՞, դա սկի նեղ ընտանեկան միջավայրում մի քիչ անշնոր քարարք է համարվում։ Ի վերջո մեր սեփական ազգային ավանդույթներին տեր կանգնելն էլ կարծես թե կարող է ժողովրդի առողջացման տանել, որովհետև մենք տեսնում ենք բոլոր մեր երկերը, որ մենք գիտենք ազգային, սկսում են կասկածներ թելադրել, որ միգուցե դա հայկական չէ, բոլոր ծեսերը, խաղերը, արդյոք դա նույնպես ժողովրդի մեջքը կոտրելու մեխանիզմ չէ։ Ճիշտ եք, ասվում է, որտեղ ժողովրդը դա ուզում։ Եկեք անկեղծ լինենք, այդ որտեղ սեղանի ափին քաբաբի շուրջ որևէ մեկը կոմիտաս լսեց։ Չէ էլի։ Բայց դա պետք է թելադրվի, չէ՞, պետականորեն։ Այո, պետականորեն պետք է թելադրվի, բայց հիմա մենք ստեղծել ենք հակառակ համակարգ։ Եթե մենք իրական կամ հայական պետության մեջ համակարգը հետևելնա, պետությունը ստեղծում է կանոններ, հա, հնարում է իր հայրենիքի բարեկեցության համար, բարգավաճման համար եւ այլն, եւ այդ կանոնները փորձում են ներմուծել հանրություն։ Մեր երկրում այսօր հանրության ընդունած համայական կանոն պետությունը ասում է ճիշտ է։ Դե եթե մենք աղբը թափում ենք ու հանրությունը համարում, պետությունը վաղը կարող է ասի, ամեն մարդ ամենտեղ կարող է աղբ թափի, որտեղ ուզում եք թափեք, ազատությունը, դա դեմոկրատիա է, եւ եթե աղբ չեք թափում, դա դեմոկրատիկ համակարգին խանգարում է եւ մարդու իրավունքներին բանա, վաղը կարող է լսեք դա, մի զարմացեք սրա վրա։ Դե հակառակ պրոցեսն է գնում աթորի եւ այլ խնդիր լուծելու համար։ Մենք փարոսների եւ կրթության խնդիր ունենք, եւ ես շատ կարեկցում եմ հաջորդ իշխանությանը, ով այս Ավգիան ախորները պիտի մաքրի, որտեվ այս շատ վատ բան տեղ 5 տարվա մեջ փլուզվեց 70 տարվա արած գործ, շատ ավելի մեծ գործ։ Մենք այլևս չունենք հեղինակություններ որևէ մի։ Կոմիտասի մասին խոսում են այնպիսի բաներ, որ նայում ես ասում ես, երբ որ բերանդ բացում կոմիտաս ես ասում, պիտի զգաստանաս, ես դու ինչի մասին ես խոսում, հասկանում եք։ Մենք ապականում ենք մարդկանց, ովքեր արած ունեն այս կյանքում, հասկանում եք, պրոֆեսորների, խելոք մարդկանց, ովքեր շարժիչ ուժն են այս երկրի, ազգի շարժիչ ուժը միշտ իրանք են եղել։ Մենք հիմա չենք հիշում Արամ Խաչատրյանի ժամանակակից մի շատ հարգարժան գյուղացու, որ կարտոֆիլացան է, բայց Արամ Խաչատրյանին հիշում ենք, հասկանում եք, շարժիչ ուժը ինքն է, ես չեմ ասում այդ գյուղացին դեր չունի, շատ մեծ դեր ունի, բայց այդ չափի չի էլի դերը։ Խաչատրյանի Գահանե բալետը հնչում է աշխարի բոլոր երկրներում, հասկացա, իհարկե այդ գյուղացու կարտոֆիլի շնորհիվ դեմ չունեմ, հա, դես այս մասն ենք մենք խաթարել, մենք խաթարել ենք այդ մասը, եւ դրան մասնակցել են շատ մարդիկ, ես նեղացած եմ պետհամասարանի ռեկտորի վրա, որ եկավ հրապարակ եւ փորձեց դիպլոմ նվիրել Նիկոլ Փաշինյանին, ես չեմ հասկանում նման արժեզրկում պետհամասարանի, հասկացաք, չէ, ես նեղացած եմ նրա համար, որ ոչ մեկը չհարցրեց Նիկոլ Վովայևիչ, վերջը դու մասնագիտությամբ ով ես, ախա դու լրագրող էլ չես մասնագիտությամբ, դու մասնագիտություն չունես, իսկ խնդրի լուծումը ես տեսնում եմ կրթության մեջ, ես համարում եմ, որ եթե սիրում ես հայրենիքդ, ապա պետությունը պիտի թելադրի դիկտատուրայի պես, թելադրի կրթական շեմ, որպեսզի միջնակարգ կրթությունը վերջացրած կամ ակամ մարդ ունենա կոնկրետ շեմ, այս դեպքում մենք կունենանք հանրության ինտելեկտուալիզացիա, հենց այս է պատճառը, որ 70-ական թվականներին, 90-ական թվականներին
սովետի թելադրած կրթական շեմի պատճառով մենք ունեցանք Արցախ, Արցախյան շարժում, ազատամարտ հաղթանակ։ Եվ այդ հաղթանակում զոհվեցին մարդիկ, ովքեր որ բավականին ինտելեկտուալ էին։ Պետոն սովորում էր համասարանի ռադիոֆիզիկայի ֆակուլտետում։ Լսեք ինչի մասին եմ ես խոսում։ Մենք ասում ենք Պետո հերոս, բայց չենք իմանում, որ այդ մարդը ֆիզիկոս էր մասնագիտությամբ։ Ֆիզիկոս։ Եվ այս ամենը վերականգնելուց հետո նորից կունենանք հաշվի։ Իսկ հետո մենք ի՞նչ արեք։ Մենք կրթական ցենզը գցեցինք եւ ունեցանք վերջի պիկը 44 օրյա պատերազմ իր խայտարակ պարտությունով, զոհերով, կորուստներով եւ ամեն ինչով։ Շնորհակալություն։